Բարի երեկո, Տիկնայք եւ Պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ ամառային խաղերը, որոնք իրականացվում են Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված Արտոնագրի հիման վրա եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աջակցությամբ։ Այսօր մեր ակումբում արտամրցութային խաղ է եւ ես խաղի եմ հրավիրում Հայկ Խալաթյանի թիմին։ Արմենպրես լրատվական գործակալության տնօրեն Արամ Անանյան, Արմնյուս հեռուստաընկերության հաղորդավարուհի Էմմա Հակոբյան, ATV հեռուստաընկերության լրատվական ծառայության տնօրեն Արկադի Գրիգորյան։ Բլոգ Նյուզ-ը եւ Կայքի գլխավոր խմբակի Կոնստանտին Տերնակալյան, Շանթ հեռուստաընկերության մեկնաբան Արտյոմ Երկանյան եւ թիմի ավագ քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյան։ Հայկ Խալաթյանի թիմի դեմ այսօր կխաղան Լուսինե Բայարյանը, Լիլիթ Վարդանյանը, Հայկ Սարգսյանը, Աշոտ Մելյանը, Ռուզան Մարուկյանը, Վերա Լալայանը, Տաթև Հակոբյանը, Բլից, Պավել Ղազարյանը, Արտակ Քրմոյանը, Միքայել Աստվածատրյանը, Հեղինե Ստեփանյանը եւ Ռոզգոստրախ Արմենյան։ Ինչ որտեղ երբ ամառային խաղեր, հերուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվեն նրանք, ովքեր կվաստակեն 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի հերուստադիտողներ եւ գիտակներ։ Բարի երեկո։ Անանյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի գալուստ մեր ակում։ Ի տարբերություն մյուս գիտակների, դուք այսօր, եթե չեմ չփոթում, առաջին անգամ եք նշած։ Շատ ճիշտ է, պարոն Հակոբյան։ Խաղասեղանի շուրջ ինչպիսի տպավորություններ ունեք։ Տպավորությունները շատ լավ են։ Լուսինե Բայարյան։ Հուսով եմ իմ նորամուտը մեր թիմին հաջողություն կբերի։ Տեսնենք։ Ձեր դեմ խաղում է Լուսինե Բայարյանը, տնտեսագետ, քաղաք Սան Կարլոս դե Բարիլոչե, Արգենտինա։ Գևորգ եւ Գոհար Վարդանյանների հետախուզական գործունեությունը, որը տևել է մոտ 45 տարի եւ ընթացել տարբեր մայրցամաքներում գտնվող բազմաթիվ երկրներում, մեծ մասամբ գաղտնագրված է։ Գտնվելով արտասահմանում ապորինի հիմքերով, նրանք ստիպված են եղել հաճախ փոխել անձնագրերն ու երկրները։ Ուշադրություն հարցը. Իսկ ինչ իրադարձություն է տեղի ունեցել Գևորգ եւ Գոհար Վարդանյանների կյանքում 3 անգամ տարբեր երկրներում։ Ժամանակը պատրաստ է։ Լսում եմ ձեզ։ Նրանք 3 անգամ ստիպված են եղել ամուսնանալ, որ փաստաթղթերում լինի դա։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Գտնվելով արտասահմանում ապորինի հիմքերով, Գևորգ եւ Գոհար Վարդանյանները ստիպված են եղել հաճախ փոխել անձնագրերն ու երկրները։ Բացի դրանից, նրանք ստիպված են եղել 3 անգամ տարբեր երկրներում տարբեր անուններով հարսանեկան արարողություններ իրականացնել։ 1-0 հոգուտ գիտակների, ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Ռոզգոստրախ Արմենիա ընկերությունը, հովանավորներ Յուկոմ ընկերություն, մեր արևային հովանավորն է Շտիգեն ընկերությունը, Վիվարո ընկերություն, հեռուստադիտողների եւ գիտակների լուսավորապական ապահովում են Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Հեռուստադիտողների եւ գիտակների գործընկերն է Բարի Քաղաք Գովազդ Արմենիա TV-ի եթերում։ Ուշադրություն, այս խաղի լավագույն գիտակին, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը նվիրում է համաձայնություն հասնելու ուղին Հարվարդի բանակցային մեթոդը՝ գիրքը սեփական մակագրությամբ։ Երկրորդ խաղափուլ։ Պարոն Խալաթյան, այո, դուք, ես լսեցի ձեր ընկերներին ասացիք, որ հեշտ հարց է։ Իրոք շատ հեշտ է, թե պարզապես դուք գիտեիք, թե շատերը գիտեին։ Շատերը, մեր թվում շատերը գիտեին։ Դե հա, թիմը այնպեսին է, որ մենք ասում դա ֆորա է ջեր կողմից, մեզ չեմ կարծում, որ մեզ հարցերը այդքան հեշտ կլինեն։ Ձեր դեմ խաղում է Արտակ Քրմոյանը։ Մենեջեր, քաղաք Սամարա, Ռուսաստան։ Պարոնայք, այն, ինչ գտնվում է իմ օգնականի գրպանում, ստացվել է մի բանից,
ինչի հայերեն անվանումն առաջացել է վերջինիս հելիոտրոպիկ հակումների արդյունքում։ Ուշադրություն, հարցը. Ինչ կա իմ օգնականի գրպանում։ Ժամանակ, պարոն Խալաթյան, ով է պատասխանում։ Կոնստանտին Տերնակալյան։ Լսում ենք ձեզ, պարոն Տերնակալյան։ Որ խնդրեմ հարցը կկրկնեք։ Այն, ինչ գտնվում է իմ օգնականի գրպանում, ստացվել է մի բանից, ինչի հայերեն անվանումն առաջացել է վերջինիս հելիոտրոպիկ հակումների արդյունքում։ Ինչ կա իմ օգնականի գրպանում։ Կրակայրիչը, ասենք։ Կրակայրիչը։ Պատասխանն ընդունված է։ Իսկ ինչու կրակայրիչը։ Դե բարախաղի վրա ենք, հելիոս արևն է։ Ճիշտ ասած հաջող չընթացավ այս ռաունդը մեզ համար ու ուշադրություն, ճիշտ պատասխանը հումանիտար առարկաների կողմնակից։ Պարոն Տերնակալյան, հելիոս բառը միանգամից բոլորդ գրեթե, հա, 6 հոգով միանգամից ասացիք, որ դա արև է եւ իհարկե դուք ճիշտ եք։ Հելիոտրոպիզմ, այսինքն արևին ձգտող, իսկ հելիոտրոպիկ բույսերից է արևածաղիկը, դեպի արևը ձգտող բույսերից, ինչից եւ ստացվում է արևածաղկի սերմը։ 1-1 Արտակ Գրմոյանը բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 70,000 դրամ պարգեւավճար Ռոստոտրակ Արմենիա ընկերության կողմից։ Դիգնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է Յուքոմ ընկերության բրենդի զարգացման եւ հաղորդակցության բաժնի ղեկավար Աշոտ Բարսեղյանը։ Բարի երեկո, պարոն Բարսեղյան։ Բարի երեկո, պարոն Արտավան։ Պարոն Բարսեղյան, այսօր խաղը արտամրցութային է, բայց քանի որ ամառային եթերաշրջանը մոտենում է ավարտին, ես կուզենայի հարցնել ձեզանից ընդհանուր կարծիքը եթերաշրջանի մասին։ Եթերաշրջանը մասնավորապես այս խաղի, իհարկե դեռ նոր է սկսվել խաղը։ Այս խաղը շատ հետաքրքիր է, ասես հելիոտրոպիկ բանը շատ եմ սիրում, ճիշտն ասած։ Մանավանդ որ այս տարի բավական արևային ենք սկսել մենք։ Եվ ձմեռը միսկ արևային ընթացավ։ Խաղը շատ հետաքրքիր հուսով եմ կլինի։ Նախորդ խաղերը բացարձակ շատ հետաքրքիր էին, կարող ենք նշել հատկապես Լիլիթ Թումանյանի թիմի խաղը շատ հետաքրքիր եւ հուսով ենք, որ հաջորդ խաղը շատ-շատ հետաքրքիր կլինի, բոլորին կծալի։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան, շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Պարոն Տերնակալյան, այո, իսկ դուք օգտագործում եք հելիոտրոպիկ միջոցներ, ոչ միջոցներ չեք օգտագործում։ Մտածում եք ձեր ատամների մասին, թե պարզապես գտնում եք, որ տգեղ է օգտագործել արևածաղկի սերմը։ Համ-համ ծլակի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Միքայել Աստվածատրյանը, դպրոցական Երևանից։ Չինարենում տատիկ և պապիկ նշանակող հիերոգլիֆներն արտասանվում են որպես զումու և զուֆու, երբեմն սակայն օգտագործվում են այլ բառեր, որոնք նույնպես նշանակում են տատիկ և պապիկ, վայ զումու և վայ զուֆու։ Ուշադրություն, հարցը. Ինչ են ցանկանում հստակեցնել չինացիները զումու և զուֆու հիերոգլիֆներին ավելացնելով վայ բառը։
Ժամը հայրական։ Մենակ, մենակ, ուժը այրիա, եթե կամ ողջա թե։ Հետո առաջի վերջը հայրական։ Մոր եւ հոր սայլը լավ է, հա, հետո պրաբաբուշկա, մեծ այրիկ, մեծ չէ, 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 չէ։ Պապի հայր, հա, պապի մայր։ Օբշի տապիկ, պապիկ ընդհանուր։ Հա, իսկ մոտ ժողովրդի գենդերային հավայք, հայրական օրեր հավայր, էլի։ Բայց, հա, հետո չէ։ Որական մորական ամենահեշտն է։ Իսկ եթե հայրական մորական մահացած, հա, մեկը է, ողորմածիկ տատիկները։ Ամուսինն ամահացած։ Մի րոպե, ինչ ասեց երբեմն, թե ինչ։ Երբեմն օգտագործում են ընդգծելով ինչ որ բանը։ Հələ փոքր երեխան պետքա ուրեմն մահվան մեջ մտնի, հա, ջերոգլիֆը, մահացած ստատուս։ Մի հատ այս հարցը դու կրկնես, եթե երբեմն է, ինքը ինչ որ ոչ թե, այսինքն ինչ որ իրավիճակ ասա, բայց նա կորոշես բանով, էլի, երբեմն։ Որնա օրական, որը մորական, չէ, ça արդեն չինացի։ Երբեմն չի լինի։ Բայց երբեմն չի լինի։ Եթե երբեմն կա, որ երբ որ այդ մարդկանց է տեսած, սոցիալից ելնելով են, այսինքն։ Չէ, հենց որն ասում։ Լավ, օքեյ, բայց էլի չկա ոլի։ Որն ենք ասում։ Դե ինչ ասենք բանը, հայրական անցավոր չանցավոր ժամանակ ինչ ոչի ապնացի եթե պարոն Խալաթյան Արկադին կպատասխանի լսում ենք ձեզ պարոն Գրիգորյան մետ հարց գալի հարցը հարցը եթե հնարավոր է կրկնեք Չինայում տատիկ եւ պապիկ նշանակող երոգլիֆներն արտասանվում են որպես զումու եւ զուփու սակայն օգտագործվում են նաեւ այլ բառեր որոնք նույնպես նշանակում են տատիկ եւ պապիկ վայ զումու եւ վայ զուփու ինչ են ցանկանում հստակեցնել ավելացնելով վայ բառը Իմ վրա վերցնեմ պատասխանատվությունը հորական եւ մայրական տատիկ պապիկների մասին է խոսքը հոր ծնողներ մոր ծնողներ հոր ծնողներ եւ մոր ծնողներ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Բանն այն է, որ չինարենում ազգակցության տարբեր ճյուղեր նշանակելու համար օգտագործում են տարբեր հիերոգլիֆներ. Զումուն եւ զուֆուն տատիկն ու պապիկն են։ Հորական կողմից, իսկ ահա վայ զումուն եւ վայ զուֆուն մորական կողմի տատիկն ու պապիկն են։ Երկում են։ Երկում է իդեպ վայ հիերոգլիֆը նշանակում է արտաքին այսինքն արտաքին տատիկ եւ պապիկ որոնք ապրում են ոչ իրենց հետ իրենցից հայկական տարբերակը նման է մեր օպերատոր Տիկնայք եւ պարոնայք մեր դալիճում ներկայ է Լիվարոնկերության միջոցառումների գծով պատասխանատու Ռաֆայել Դավթյանը բարի երեկո պարոն Դավթյան բարի երեկո պարոն աղարտավար պարոն Դավթյան Լիվարոնկերության այսպես հա այդ հիմնական խաղերից մեկը բլոկն է որը հայտնի է եւ սիրված է բոլորի կողմից։ Ինչով է պայմանավորված այդ խաղի հաջողությունը ձեզ մոտ։ Ինչպես գիտեք, խաղը շատ շատ սիրված է հայազգի կողմից եւ ոչ միայն հայազգի կողմից, աշխարհում եք խաղում են բլոթ։ Մենք Վիվարո կայքում ունենք 4 տեսակի բլոթ եւ մեր հաճախորդներին առաջարկում ենք շատ ու շատ ակցիաներ, հետաքրքիր նորամուծություններ խաղում։ Կարող եք հետևել թարմացումներին vivaro.com կայքում եւ հետևել բլոթ խաղի նաեւ բոլոր ակցիաներին այնտեղ։ Շնորհակալություն, կարծում եմ մեր լրագրողներն են հաճախ բլոթ խաղում, դա հին հայկական խաղը ուսանողական տարիներին հատկապես հանրակացարաններում շատ են ծուված խաղը։ Նաեւ ավելացնեմ, որ այս պահին գործում է mobile application-ի տարբերակները թե Android թե iOS համակարգերի համար, որը ավելի հեշտացնում է խաղալը ամենուր։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը 4-րդ խաղապուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան Երևանի քտուղի մեջ Armenia հեռուստատեսչում։ Ինչ որտեղ եք հեռուստախաղին կամ info@gia.am էլեկտրոնային հասցեով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը եւ ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Ձեր դեմ խաղում է Տաթև Հակոբյանը ուսանողուի Երևանից։ Վենեսուելայի նախկին նախագահ Ուգո Չավեսը բազմիցս իր դժգոհությունն է հայտնել երիտասարդ վենեսուելացի կանանց շրջանում տարածված պլաստիկ վիրահատությունների վերաբերյալ։ Կուլիսների ետևում գտնվում է այն, ինչը Չավեսն անվանել է արևմուտքի կողմից պարտադրված կուրք։ Հենց դա է Չավեսի կարծիքով դրդում վենեսուելացի կանանց հայտնվել պլաստիկ վիրաբույժի դանակի տակ։ Ուշադրություն հարցը։ Ինչ է կուլիսների ետևում։ Մանեկեն կը
Ման, արեմ կնոջ կողնեկեմ կրծքի ֆորմաներով են 90-69, չի գիտեմ։ Կանան շրջանում դժգոհությունը պլաստիկ վիրահատությունների քանակով, դա կուրքն է եւ դա դայա ստիպում որ ինքը կապված պետք է լինի կամ բանը խորը դեկոլտե ու մայքը, ես հիշում եմ ես իմ անգամ կարդացել եմ սրա մասին։ Իմ հիշելով սիլիկոն չորթը խորը դեկորտե ու մայր կարող է միս աշխարհի բանի ճանապարհ այդ լեկինի կարա գերեզմ կոնկուրսներ եւ ամնաշապին բայց կոնկուրսը զանել է սորտեղա ժամանակ ով է պատասխանում կպատասխանեմ ես բայց խնդրեմ մի հատ էլ կաթեքացը կկարդամ եւ բայց սա վերջին անգամ դա ձեր իրավունքն է, իմ իրավունքն է չպատասխանել։ Ես ասում եմ, որ սա վերջին անգամ։ Ես ասում եմ, դերակոնի չոթի շխանցան չի կալի ճնշել։ Վենեսուելայի նախկին նախագահ Ուգո Չավեսը բազմիցս իր դժգոհությունն է հայտնել երիտասարդ վենեսուելացի կանանց շրջանում տարածված պլաստիկ վիրահատությունների վերաբերյալ։ Կուլիսների ետևում գտնվում է այն, ինչը Չավեսն անվանել է արևմուտքի կողմից պարտադրված կուրք։ Հենց դա է Չավեսի կարծիքով դրդում վենեսուելացի կանանց հայտնվել պլաստիկ վիրաբույժի դանակի տակ։ Ինչ է կուլիսների ետևում։ Ես թվում է դա մանեկենն է, որ ուզում են նմանվել այդ ի՞նչ մանեկեն։ Չէ։ Ձեր պատասխանը, պարոն Խաղաղթյան։ Ամսագրերն են, ես թվում եմ մոդային։ Մոդայի ամսագրերը։ Ուշադրություն, ճիշտ պատասխան։ Չավեսը պնդում էր, որ երիտասարդ վենեսուելացի կանայք սկսել են հաջող դիմել պլաստիկ վիրահատությունների, քանի որ ցանկանում են ունենալ նույն տեսքը, ինչ Բարբի տիկնիկը։ 2-2 Տաթև Հակոբյանը բերում է երկրորդ միավորը իր թիմի և վաստակում 80,000 դրամ պարգև ավճակ Ռոզգոստրախ Արմենիա ընկերության կողմից։ Պարոն Խալաթյան, պարոն Խալաթյան, հիմա վերադառնամ ձեզ պատասխանը։ Հիմա այն դարաշրջանը, երբ նեղում են առաջի, երկրորդ եւ երրորդ իշխանությունների, չորրորդը ի՞նչ ա, որ չնեղենք։ Հետ առաջի երկը մեզ են նեղում, գոնե դուք։ 5-րդ խաղափուլ։ Ամսոց է, լավ, հիմա ոչ։ Էմա, այո։ Իսկ փոքր հասակում երազել եք Բարբի տիկնիկ ունենալ կամ նմանվել նրան։ Փոքր հասակում ունեցել եմ բազում Բարբի տիկնիկներ, շատ սիրել եմ եւ այո, ինչ խոսք, ինչ որ մի տարիքում ցանկացել եմ նմանվել Բարբիներին։ Ձեր դեմ խաղում է Լիլիթ Վարդանյանը, պատմաբան Երևանից։ Ուշադրություն էկրանին։ Ձեր առջև մաստոսն է, անոթ, որն օգտագործում էին հին Հունաստանում խնջույքների ժամանակ։ Ուշադրություն, հարցը. Որն է այս անոթի գլխավոր առանձնահատկությունը։ Մեմը պատրաստ է, պատ։ Պատրաստ է։ Այո։ Լսում եմ ձեզ։ Անոթը հնարավոր չի դնել ինչ որ հարթության վրա եւ ձեռքում պիտի լինի ու միշտ խմբվի այս անոթից, դա իր առանձնահատկությունը։ Միշտ խմբվի։ Այսինքն հնարավոր չի անոթը դնել սեղանի վրա, ինչև չխմես չես կարա կհոսի կողքից։ Այ հիմա հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մաստոսն օգտագործում էին խնջույքների ժամանակ, դրա գլխավոր առանձնահատկությունն այն է, որ անհնար էր մաստոսը դնել սեղանին առանց անոթում արկա գինին խմելու։ 3-2 եւ դուք ունեք արդեն 2 րոպե։ Շարունակում ենք խաղը, 6-րդ խաղափուլ։ Պարոն Անանյան, այո, առիթ ունեցել եք նման գավաթներով խնջույքների մասնակցել։ Առիթ ունեցել եմ, բայց պատմաբանը պատմաբանին օգնեց է սարմով մասնագիտական, հա, այս բեքգրաունդը ավելի շատ պետք է կա։ Սա զուտ մասնագիտական ինֆորմացիա էր, որին տիրապետում էիք։ Ձեր դեմ խաղում է Հեղինե Ստեփանյանը, Բուշկույր Երևանից։
Այդ ստեղծագործությունը Ուոլսենդում ծնված հայտնի բրիտանացին նվիրել է իր ընկերոջը, երբ վերջինս Լոնդոնից տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այդ նույն ստեղծագործությունը փոփոխված ձևով մեկ այլ քաղաքի բնակիչները նվիրել են մի մարդու, որը ներկայումս Լոնդոնից հեռանալ չի պատրաստվում։ Ուշադրություն, հարցը. Որն է այդ ստեղծագործությունը։ Ժամանակ։ Պատասխանի Արամանյան, ով առաջինը։ Պան Արթար, մեզ թվում է Սինգի I'm an Englishman in New York երգն է, որը նաև Հենրիխ Մխիթարյանի հետ կապված, մեր հայրենակցի, իր բազմահազար երկրպագունները ֆուտբոլային տաղանդի ձևափոխել են եւ դա դարել է our Armenian midfielder տարբերակով։ Ձեր պատասխանը ընդունված է, ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այդ ստեղծագործությունը Ուոլսենդում ծնված հայտնի երգիչ Sting-ը նվիրել է գրող Quentin Crisp-ին, երբ վերջինս Լոնդոնից տեղափոխվել են Manhattan։ Այդ նույն ստեղծագործությունը փոփոխված ձևով մեկ այլ քաղաքի Manchester-ի բնակիչները նվիրել են հայ ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանին, որը հունվարին Manchester United-ից տեղափոխվել է Լոնդոնի Arsenal։ Englishman in New York։ Չորս երկու։ Դիտնայք եք Պարոնայք, իսկ մեր խաղին ներկայ է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության իրացման տնօրենի տեղակալ Վարդան Մեսրոպյանը։ Բարի երեկո, պարոն Մեսրոպյան։ Բարի երեկո, պարոն Վարդան։ Պարոն Մեսրոպյան, ինչ քայլեր է ձեռնարկում ընկերությունը սպասարկման որակի բարձրացման ուղղությամբ։ Հայաստանի էլեկտրական ցանցերի կողմից մշտապես իրականացվում են քայլեր բաժանորդ մատակարար հարաբերություններում։ Զառույցները նախապատրաստում է իրականացվել էլեկտրոնային տարբերակը, որի մասին yena.am կայքում, HPB-ի կայքում կտեղադրվի տեղեկատվություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 7-րդ խաղափուլ։ Պարոն Անանյան։ Այո, պարոն Հորթարյան։ Ինչ եք կարծում, տեղափոխվելով Արսենալը Հենրիխ Մխիթարյանը գտավ իր թիմը, թե կարծում եմ վնասվածքի ծապակինվելուց հետո ավելի լավ կարելի է հարցին պատասխանել, բայց իր խաղը Արսենալում իմ համեստ կարծիքով շատ ավելի տպավորում է, քան Մանչեսթերում, չնայած ես Մանչեսթերը երկրպագու եմ։ Աշոտ Մելյան։ Անգամ հիմա Ձեր դեմ խաղում է Աշոտ Մելյանը, արևելագետ Երևանից։ Ուշադրություն, սև արկը։ Այդ հրաշալի խաղի մասնակիցները չեն դիպչում դրան։ Փոխարենը դա անում է մեկը, ով անմիջական մասնակցություն ունի խաղին։ Այն առարկայի հայկական տարբերակը, ինչին չեն դիպչում այդ խաղի մասնակիցները, գտնվում է սև արկղում։ Իդեպ, սև արկղում ոչ միայն այդ առարկան է, այլև այն գործի դնելու հարմարանքը։ Ուշադրություն, հարցը. Ինչ է սև արկղում։ Ժամանակ։
Դրա հայտականը ո՞ն է, դրայականը չկա։ 7 քաղը, որ մարդիկ դասի չեն ինչ խախը։ Քուճուր բանը հենց դաստային։ Ավա շայբա լինի։ Շայբանը որտեղ է նստած, հոլը լագիշնի է տրակ։ Չասում մի հոգի է կպնում, դա հասկացան։ Էնա մի հոգին կպնում է, մենք խաղում ենք։ Մենք խաղում ենք։ Դա հետո ստացանք դիպի վերջը դա։ Մենք դուրս շողում։ Ես էլ չեմ բացեցում քննարկման ավսիվ։ Հրաշալի հրաշագեր։ Մի ռոպե արժի վերցնել էլի։ Մեկը վերցը չկա, ցան դեն բոտ։ Ժամանակ ով է պատասխանում։ Լսում ենք ձեզ։ Մենք կարծում ենք, որ դա հոլն է։ Հոլն է։ Այո։ Միայն հոլը։ Եթե թել իր ատրիբուտներով, այսինքն թելով պատտելու համար։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Սև արկղում բացենք այն։ Ինչ որտեղ երբ խաղի անհրաժեշտ պարագայի հայկական տարբերակն է։ Հոլը իթելով, ղայթանով։ 5-2։ Պարոն Խալաթյան, պարոն Անանյանը ոնց որ շատ է ուժեղացել, հա ձեր թիմը։ Այո, այո։ Ես սկսնակի բախտն ասեմ, սկսնակի բախտը։ Պետրոսը կարծես նույնպես լավ պատասխաններ է տալիս, ցավոք անցած խաղին ես քիչ էի դուրս։ Այնուամենայնիվ այնպիսի տպավորություն է, որ պարոն Անանյանը գրեթե բոլոր հարցերի պատասխանները հենց առաջին իսկ վարկյանին պատասխանում է։ Շատ լավ թիմն է, պարոն հաղորդավար։ Ես չեմ ասում թիմը վատ է, ասեմ դուք ուժեղացել, չեմ ասում թիմը թույլ է, ասեմ դուք ավելի եք ուժեղացել, պարոն Անանյան։ Այդ ամեն ինչ նրանից էր, որ ասիք 4-րդ իշխանությանը նեղում են։ Ինքն է ցույց է տալիս, որ 4-րդ իշխանությանը չի կարելի նեղել։ Նեղողներն են սա 4-րդ իշխանությունից։ Գոնե առնվազն նախինում։ Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Շտիգեն ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Շեկյանը։ Բարի երեկո, պարոն Շեկյան։ Բարի ձեզ, պանով։ Պարոն Շեկյան, Շտիգեն ընկերությունը նախաձեռնել է ուշադրություն պարոնայք լրագրողներ, մեդիա մրցանակաբաշխություն լրագրողների եւ լրատվամիջոցների շրջանում։ Ինչ մրցանակաբաշխության մասին է խոսքը։ Պարոն հաղորդավար, բանը նրանում է, որ մի քանի տարի շարունակաբար աշխատելով ոլորտում եւ փորձելով այսպես մարդկանց միջև տարածել արևային էներգետիկայի կարևորությունը եւ մատչելիությունը, մենք ի վերջո հասկացանք 4-րդ իշխանության կարևորությունը եւ որոշեցինք քրախուսել մասնագիտական առումով մեր գոլեգաներին, որպեսզի նրանք ավելի մեծ ուշադրություն դարձնեն այդ նոր հնարավորություններին եւ ավելի բարձր մասնագիտական ջանքեր գործադրեն այդ ուղղությամբ, եւ խրախուսանքը արտահայտեցինք այդ մրցանակաբաշխության ձևով։ Ինչպես եւ կարող են լրագրողները մասնակցել այդ մրցույթին։ Մրցույթը տևելու է մինչև տարեվերջ, ավելի կոնկրետ ասած մինչև դեկտեմբերի 12-ը մենք ընդունելու ենք info@shtigen.com հասցեով ցանկացած տեսակի մեդիա գրիչների վրա, դա կարող ենել վիդեո կամ ինչ-որ հոդվածներ, վերլուծական կամ ինչ-որ բլոգ նյութեր, որոնք որ կպարզաբանեն, կնվերված կնեն վերականգնող էներգետիկային, եւ մրցանակը ինքը իրենից մրցանակային ֆոնդը ներկայացնելու $1,500 համարժեք մրցանակներ առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերին համար, համապատասխանաբար լրագրողներին եւ լրատվամիջոցներին։ Շնորհակալություն, պարոն Շեկյան, այդ թվում նաեւ մեր լրագրողների խրախուսելու համար։ Իսկ մենք շարունակում ենք, ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Ռոսկոստրախ Արմենիա ընկերությունը, հովանավորներ Յուքոմ ընկերություն, մեր արևային հովանավորներ Շտիգեն ընկերությունը, Վիվարո ընկերություն, հեռուստադիտողների եւ գիտակների լուսավոր ապագան ապահովում են Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Հեռուստադիտողների եւ գիտակների գործընկերն է Բարիքարտը, Կովաս Արմենիա TV-ի եթերում։ Իգնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Բարիքարտ նախագծի գլխավոր տնօրեն Մարինա Դանլակյանը։ Բարի երեկո, Մարինա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Մարինա, իսկ ինչ հատուկ առաջարկներ կան Բարիքարտ ծրագրի շրջանակներում։ Ну, նախ ասեմ, որ բարի ծրագիրը ինքը ստեղծվել է նրա համար, որպեսզի բոլոր գնումները դառնան շահավետ։
Ծրագրի շրջանակներում միավորել ենք տարբեր ոլորտների գործընկերների, որտեղ սովորաբար մենք բոլորս կատարում ենք գնումներ։ Կատարելով գնումները բարի քարտով մեր գործընկերների մոտ կարելի է վերադարձնել ծախսված գումարի միջև 20%-ը։ Բացի դրանից բոլոր ակտիվ քարտապանները յուրաքանչյուր ամիս ստանում են դրամական պարգևներ։ Եվ եթե հարկավոր է նաև վարկային միջոցներ ձևակերպել, նույնպես կարելի է դա կատարել բարի քարտով, շահավետ պայմաններով և նվազագույն փաստաթղթերով։ Առաջարկում եմ բոլոր առավելություններին, առաջարկներին, ակցիաներին և հատուկ մրցանակներին ավելի մանրամասն ծանոթանալ բարիքարտ.am կայքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Ուշադրություն, ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի եզրափակիչ խաղում շնորհվի գլխավոր մրցանակը՝ Մարմարե Արձիվը։ Եթե եզրափակիչ խաղում հաղթեն գիտակները, ապա գլխավոր մրցանակը, ինչպես նաև Ռոնդոս Նախարմենյան ընկերության կողմից սահմանված դրամական պարգևը կստանա այդ թիմի լավագույն գիտակը։ Բլից։ Երեքած յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Կարող եմ հիշեցնել, պարոնայք, դուք 1 րոպեն կամ 2 րոպեն կարող եք օգտագործել ավելացնելով 20 վայրկյանի վրա միայն։ Հա, մի հարցի։ Մի հարցի վրա։ Կամ եթե ունեք 2, տվյալ պարագայում 2 հարցի դեպքում կարող եք ավելացնել։ Ուշադրություն, առաջին հարցը։ Թայլանդում նրանք ունեն իրավունքներ, որոնք արձանագրված են երկրի սահմանադրության մեջ։ Նրանց աշխատանքային օրը չի կարող գերազանցել 8 ժամը։ Նրանց կարելի է ներգրավել աշխատանքի միայն 14 տարեկան հասակից, իսկ 60 տարեկանում նրանք գնում են թոշակի։ Մարմարե Արծվի մրցանակակիր Աննա Անտոնյանը Երևանից հետաքրքրվում է, որ կենթանիներն են դրանք, ժամանակ։ Պատասխանի Արտյոմ Երկանյան։ Ես չգիտեմ ինչի մեր ավակը այդպես որոշեց, որ ես եմ պատասխանելու, քանի որ ես 100%-ով վստահ չեմ այն պատասխանի մեջ, որը պետք է ասեմ, բայց թիմը որոշել է, որ դա փիղն է։ Դա փիղն է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Թայլանդում 14 տարեկանում սկսում են աշխատել, իսկ 60 տարեկանում գնում են թոշակի փղերը։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Շրջափակված Լենինգրադի բնակիչներն իրենց հագուստին ամրացնում էին կրծքանշաններ, որոնք պատրաստվում էին օգտագործված մետաղե տարաներից, ժանգոտ թիթեղից կամ մետաղալարից և պատված էին ռադիումի աղով։ Լևոն Սահոյանը Երևանից խնդրում է ձեզ պատասխանել, որ միջատների անունն են կրում այդ կրծքանշանները։ Ժամանակ։ Ինչ միջատ, զատիկ, ճանչ, լուսատիտիկ, սվետլիչոք, ռադիումիաղ, ավոր մուտա, ոչ իբան չկար, սվետլիչոք, լուսատիտիկ, դա ձեր պատասխանն է։ Այո։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այդ կրծքանշանները, որոնք անտեսանելի էին երկնքից, անվանում էին լուսատիտիկներ, դրանք օգնում էին անցորդներին խուսափել բախումներից գիշերային մութ փողոցներում։ Շարունակում ենք բլիցը, վճռորոշ 3-րդ հարցը։ Ուշադրություն, էկրանին։ Մհեր Այվազյանը Երևանից հարցնում է, ինչ կարգախոս ունեն այս գովազդային պաստառները, որոնք պատրաստվել են Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի պատվերով։ Ժամանակ։ Ուրոդ են, հայ, որ սա։ Ձերքը, ձերքը, ձեռնոցների ինչ որ թեմայա կաշվի։ Իսկ ես այս խոսելու կարգախոս։ Իրանք ձերքենն է, չէ՞։ Հա։ Ձերք մեկնի բնությանը, հա, ձերք մեկնի բնությանը կամ տենց, հա, հա, կաղ է, կամ ձերք մի տուր, կամ ձերք մեկնի, չգիտեմ, հա, ձերք մի միջամտի, ժամանակ, պարոն Խալացյան,
Մենք մի ռոպել կվերցնենք, էլ վերցնում եք 1 ռոպե։ Եկեք մենք նորմալ քննակ ենք դրած։ Կամ, կամ բանը, ձերք ռոպե։ Ձերք միտուր, ձերք միտուր կամ ձերք մեկ։ Ձերք միտուր։ Չէ, կազմակերպությունը ոչ էլ բնության պաշտպան։ Վայրի բնության բան։ Պաշտպանության կազմակերպ։ Օքեյ, դի հասկացա։ Տարբերակը բանը։ Երկուսն էլ նույնն է տրամաբանությունը։ Ձերք մեկնելն էլ ձերք չտալը։ Չասնելն է պատասխանը։ Ինքը խփում, ա թե ձեր ամեն։ Ձերքի ուղակի ձերքի վրա նկարան։ Էսի ավելի լայն ֆոտո հատկապես կենտրոնի նման։ Նման զանգման չի, ոնց կենթանի։ Այդ ի՞նչ կենթանին է, 2% Ահա մի վարքյան, կարմի գրքի մեջ գտնվող բաներ, մահացող կենթանատեսակ։ Այո, բա այն մեկ կենթանին են, որոնք վտանգը բան է, այնի ի՞նչ ժողովուրդ։ Բարքան հետ մեկն է մեկ դիվանգը, թիղը, բամ ձերքերը հերու բնի։ Ձերքերը ոչ, մի բանն է չի տալու։ Ձերք մեկն է, թե հերու ինքը։ Մեկն է, նա ճիշտ է։ Ինքը պիտի շատ ֆարս կարկախոսը բլիցի արա։ Ձերք մեկն է, ձերք, ձերք մի դուր։ Ձերք մեկն է։ Հա, Don't touch կամ Iron touch-ը ավելի։ Given must touch։ Ձերք մեկն իր հայրենն է, էլի շատ։ Պատասխանի Արկադին Գրիգորյան։ Given։ Լսում ենք ձեզ, պարոն Գրիգորյան։ Քանի որ բլիցը կարճ պատասխան, ձերք մեկն իր բնությանը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այս պաստառները պատրաստվել են Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի պատվերով։ Երեքն էլ մարդու ձեռք են հիշեցնում։ Պաստառների կարգախոսն է պարոն Գրիգորյան։ Ձեռք մեկն իր Վայրի բնությանը։ 6-2 գիտակների հաղթանակ։ Բրավո, հայ։ Եվ ես նշում եմ հաղթողների անունները. Արամ Անանյան, Էմմա Հակոբյան, Արկադի Գրիգորյան, Կոնստանտին Տերնակալյան, Արտյոմ Երկանյան և թիմի ավագ Հայկ Խալաթյան. Պարոն Աշոտ Բարսեղյան. Հայ, պարոն Արտավար. Ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Շատ հետաքրքիր խաղ եղավ ու շատ լավ էր, որ ձեբյուտ ունեցող խաղացողը մեր գիտակը շատ լավ ստարտ ունեցավ, Արամ Անանյան։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, պարոն Բարսեղյան, այսօրվա խաղի լավագույն գիտակ է ճանաչվում Արամ Անանյանը և տանում է համաձայնության հասնելու ուղին Հարվարդի բանակցային մեթոդը գիրքը Թևան Պողոսյանի մակագրությամբ, ինչպես նաև Յուքոմ ընկերության 4-1 փաթեթի 4 ամսյա բաժանորդագրություն, 50,000 դրամ իր խաղային հաշվին Վիվարո ընկերության կողմից և բարի քարտ ու 50,000 դրամ բարի քարտ ծրագրի կողմից։ Տիկին Էմմա Մաժարովա։ Այո, պարոն հաղորդ։ Հիշեցնեմ այն երկու հարցերը, որոնք հաղթել են հեռուստադիտողները, դա Արտակ Քրմոյանն է, արևածաղկի սերմերի մասին, հելիոտրոպիզմի և Տաթև Հակոբյանը բարվի տիկնիկի մասին հարցերով։ Կարծում եմ առաջին հարցը։ Արտակ Քրմոյանը հելիոտրոպիզմի մասին հարցով կամ արևածաղկի սերմերի մասին հարցով դառնում է այս խաղի լավագույն հեռուստադիտողը և ստանում է 50,000 դրամ իր խաղային հաշվի վրա Վիվարո ընկերության կողմից և 50,000 դրամ բարի քարտ ծրագրի կողմից։ Պարոն Շեկյան, իսկ ով էր լավագույն հարցի հեղինակը, Շտիգենի։ Պարոն Ավարտավար, հելիոտրոպիզմը որպես գիտական ուղղություն ինձ շատ ոգևորեց։ Չէ, անգամ չէինք հասկանում, սա պարզապես… Ես այլ տարբերակ չունեի։ Պարզապես պրոտոկոլի ձեռներով հարցրեցի, համոզված էի, որ այս հարցն եք ընտրելու։ Արտակ Քրմոյանը նաև ստանում է Շտիգեն ընկերության կողմից յուրաքանչյուր 1 կիլովատ հզորության համար 50,000 դրամ ձեռքի սերտիֆիկատ կենցաղային ֆոտոէլեկտրական կայանի համար։ Դե ինչ, խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։